Ձմերը ձյան փաթիլ է, ձյունանուշն ու ձմեր պապը սիրելի հյուրերին, նրան գալիս են տարվա մեջ մեկ անգամ, այն ես շատ սպասված։ Դես երիներս, դիմավորենք նրանց։ Գվինի դուղ, պանդա, Մաշա, Մինյան և Միկի Մաուս։ Ամանորի հեքիաթ Ախուրյանում բնակիչներին իր շուրջն է համախմբել համայնքի կենտրոնում դրված տոնածառը։ Վառվեցին անտառի գեղեցկուհու լույսերը, այս տարի այն առավել շքեղ տեսք ունի։ Ախուրյանը մշտապես առանձնացել է, այսօր նույնպես առանձնանում է իր ձեռքբերումներով, կատարած աշխատանքներով։ Նաև մենք այս տարի ունեցանք խոշորացված համայնք, 9300 ազգաբնակությունից մենք ունեցանք մոտ 18000 ազգաբնակություն և դարձավ Ախուրյանը բազմաբնակավայր համայնք, Ախուրյան համայնքին միանալով ևս 7 համայնք և ընդհանուր 8 համայնքով նոր խոշորացված համայնք է կազմվել, և ես նաև հույս եմ այդնում, որ մենք ավելի ենք շատացնելու աշխատանքները ազգաբնակության հետ կապված բոլոր տեսակի ծառայությունների մատուցումը, սպասարկումը։ Միջոցառման բարձր տրամադրությունն ապահովում էին մուլթերոսները, ձմեռ պապն ու ձյունանուշը։ Տոնական շունչն Ախուրյանում թևածեց մի քանի ժամ, միջոցառումը տևեց մինչև ուշ երեկո։ Ես մասնակցեցի շատ խաղերի, պարեցի, շատ շնորհակալ եմ պարոն Իգիթյանին, որ կազմակերպել է այսպիսի միջոցառում այսօր, որպեսզի ուրախացնի մեզ բոլոր երեխաներիս։ Ուրախացանք, պարեցին Ձյունանուշի և ձմեռ պապիկի հետ։ Այս միջոցառումը նախատեսվել է պարոն Իգիթյանի կողմից, ամեն միջոցառումը կազմակերպվում է պարոն Իգիթյանի կողմից։ Մեր համայնքում այսպիսի միջոցառումները կրկնվում են նրա համար, որպեսզի մարդիկ ավելի համախմբեն և ավելի շատ ոգևորվեն այսպիսի միջոցառումներով։ Սրտան շնորհավորում եմ մեր բոլոր ախուրյանցիներին, ինչու՞ չէ մեր շիրակ աշխարհի բոլորին, բոլոր բնակիչներին, ըստ գեղեցիկ ընդունված տոնի կապակցությամբ, ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Մաղթում խաղաղություն, առողջություն, ամենալավն ու բարին հաջողություն, իմ բարոր բարի մաղթանքները մեր ազգաբնակությանը։ Համայնքի ղեկավար Արծրունի Իգիթյանն ասում է, այսքանով չեն սահմանափակվի, ոչ մի բնակավայր ուշադրությունից դուրս չի մնա։ Հաջորդ տարի բոլոր տեղերում էլ կտեղադրվեն տոնածառեր, կկազմակերպվեն միջոցառումներ։